կուսակցությունն է իրեն հիմա ներկայացնում։ Երեկվա իմ ելույթը Սփյուռքի վերաբերյալ ալեկոծել է Հայ դատի գրասենյակի հոյդար մնացած շարքերը, եւ ի պատասխան ես միշտ մի այսպիսի բան եմ լսում, ասում են՝ դե իրենք պաշտպանում են հայկական շահը, հայկական շահը, հայկական, հայկական, հայկական շահը։ Չեն ասում Հայաստանի շահերը կամ հայաստանյան շահը։ Եվ ինձ մոտ հարց ծագեց, այս երկու բառերը արդյոք հոմանիշներ են, հայկական շահը եւ Հայաստանի շահը միշտ նույնական են, եթե միշտ նույնական են, ինչի է օգտագործվում հայկական շահը տերմինը եւ չի օգտագործվում Հայաստանի շահը։ Իսկ եթե հակադիր կարող են լինել երբեմն, երբեմն ժամանակ առ ժամանակ, ապա այդ երկուսից ո՞ր մի շահը պետք է գերադասի հայ քաղաքական գործիչը Հայաստանում։ Պարոն Մանուկյան, եթե ուզում եք, կարող եք չպատասխանել հարցին, որտեղ օրակարգի հետ բացարձակապես կապ չունի եւ հորդորում եմ կապ ունեցող հարցեր տալ։ Լավ առիթ է տվել, մի քիչ հիշողության թարմացում, մի քիչ հիշողության թարմացում կանեմ։ Պարոն Եղոյան, նախ երեկ դուք ահավոր վատ եւ շատ գռեհիկ եք արտահայտվել հայ ժողովրդի, Հայաստանի Հանրապետության տասնամյակներով շահը սպասարկող մեր ազգային կառույցների նկատմամբ։ Մի վայրկյան էլ։ Այստեղ դուք կարտահայտվեցիք Եվրոպայի Հայ դատի գրասենյակի մասին, Գասպար Կարապետյանի մասին։ Գիտեք, սենց ասեմ, կարծում եմ ամեն նորմալ դաստիարակություն ստացած մարդ միշտ պետք է նախ մեծին հարգի, նախ հարգի այն մարդուն, որի հետ ճանապարհ է անցել, հարգի այն մարդուն, որը փոքր-ինչ գիտելիք է տվել, օրինակ Եվրոպառլամենտի տարբեր պատգամավորների դռները ոնց են բացում, ծանոթացնում, տպավորություն էր, որ դուք ընդհանրապես այդ ամեն ինչի հետ կապ չունեք, բայց դե մարդիկ կան, հիշում են։ Հիմա Գասպար Կարապետյանը մեծահոգի է, ամբողջ կյանքը հայրենիքին նվիրած մարդ է, մեծահոգի կգտնվի, 1000 անգամ այդպիսի բան տեսել է։ Բայց մի հատ ելույթով անդրադառնալու եմ, բայց մինչև ելույթը, որ վերհիշեք, էլի ժամանակ ունենաք։ Սա 21 թվականի ապրիլն է։ Հեռավար կոնֆերանս, կազմակերպությամբ Եվրոպայի Հայ դատի գրասենյակի եւ Կիպրոսից Եվրոպառլամենտի պատգամավորի։ Նվիրված էր Բաքվի բանտերում գտնվող հայ ռազմագերիների վիճակին։ Ի դեպ, որքան տեսնում եմ, այս կոնֆերանսի մեջ մեկ էլ շատ ծանոթ դեմք է հայտնվում։ Արման Եղոյան։ Հիշեցի՞ք։ Մի քիչ ուրիշ բաներ էլ կհիշացնեմ, բայց այդ արդեն առանձին ելույթի համար ժամանակ որ բան անեմ։ Ինչ վերաբերում է հայության եւ Հայաստանի շահերի բախմանը, չի կարող մի ժողովուրդ, աշխարհասփյուռ ժողովուրդ, որը իր համար հակառակ ապրում է Միացյալ Նահանգներում, ապրում է Լիբանանում, ապրում է Սիրիայում, իր համար հայրենիքը մնա Հայաստանը եւ այդ ժողովրդի տարբեր հատվածների շահերը բախվեն Հայաստանի Հանրապետության շահերի հետ։ Գիտեք, երևի սփյուռքահայերը քիչ եք շփվել, իսկ ես երջանկություն եմ ունեցել 18-19 տարեկանից ապրել այդ մթնոլորտում, լինել սփյուռքի շատ գաղթօջախներում, ուղղակի դուք չեք ճանաչում։ Այդ մարդիկ ծնվում են, ծնվելուց հետո օրորոցայինով հայրենիքի հետ են կապվում։ Ի դեպ ասեմ, տարբեր մեր ուղեկից կազմակերպություններով միայն այս տարվա ընթացքում շուրջ 3000 երիտասարդ եկել է հայրենիք։ Երնեք մեկդ ներկա լիներ մեր ավանդական էլի պատմական Հոմենեթմենի հայ մարմնակրթական ընդհանուր միության, որն արդեն 100 տարեկան է, ընդհանուր միության համահայկական բանակմանը Բյուրականում։ Փշաքաղվել կարելի էր, թե ոնց այդ օտար ափերում մարդն այդքան հայ կարող է լինել։ Արձագանք։ Պարոն Մանուկյան, ես ձեր հարցից